նաև մեր հանրության ներկայացուցիչները, խնդրում եմ մանրամասը ներկայացրեք։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգով փոխնախագահ, արգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն է ներկայացվում կուտակային կենսաշարժակների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի փաթեթը երկրորդ ընթերցմամբ քննարկելու համար։ Նախ բովանդակային առումով ուղղակի առաջինից երկրորդ ընթերցմամբ քննարկման ներկայացված նախագծի հետ կապված ներկայացնեմ, ամփոփած հերթիկը ներկայացված է արգելի պատգամավորներին, դուք կարող եք տեսնել այն փոփոխությունները, որոնք կատարվել են առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում, դրանք հիմնականում վերաբերում են հստակեցմանը որոշակի դրույթների և կրում են նաև տեխնիկական բնույթ, շուրջ 8-9 կետ են, որոնք ներկայացված են ամփոփած հերթիկում, որոնք ուղղակի ապահովում են օրենքի երկրորդ ընթերցմամբ քննարկման համար ներկայացված տեքստի ավելի հստակություն և տեղ գտած խնդիրների ու վրիպակների վերացում։ Իսկ ինչ վերաբերում է օրենքի փաթեթի բուն էությանը և բովանդակությանը, ես իսկապես ցավում եմ, որ մենք ուղղակի հնարավորությունը սահմանափակ էր, ժամանակ չունեցանք ավելի լայնորեն քննարկել, ավելի առարկայական անդրադարձ կատարել այն հիմնական փոփոխություններին, որոնք տեղ են գտել կառավարության կողմից ներկայացված փաթեթում, բայց պիտի հավաստիացնեմ մեր քաղաքացիներին, մեր հանրությանը, որ այս փաթեթը, որը ներկայացվել է ազգային ժողովի քննարկմանը և նախատեսված է ընդունել, լուծում է այն հիմնական խնդիրները, որոնք այս ընթացքում մտահոգում էին մեր քաղաքացիներին։ Եվ ամենակարևոր հարցը, որի մասին կուզեի խոսել, դա ըստ էության փուլային ներդրման առաջարկն է, որը ներկայացված է օրենքի նախագծի փաթեթում և մասնավոր հատվածում, ոչ պետական հատվածում, ներկայումս աշխատող անձինք ունեն կամ արտահայտության հնարավորություն մինչև 2017 թվականի հուլիսի 1-ը, այսինքն 3 տարի ժամանակահատված, հայտնելով իրենց կամ արտահայտությունը, չմասնակցել այս համակարգին, այսինքն չիրականացնել նպատակային սոցիալական վճարի կատարում։ Սա այն կարևորագույն խնդիրն է, որը ըստ էության մտահոգում էր մեր հանրությանը, և ես ցավում եմ, որ մեր հանրությանը հետևողականորեն նաև թյուրիմացության մեջ են գցում կամ չեն ներկայացնում այն հիմնական դրույթներն ու կետերը, որոնք իսկապես այս փաթեթով լուծումներ են ստանում, և օգտվելով առիթից ես կուզեի մեկ անգամ ևս անդրադառնալ այն հիմնական լուծումներին, որն իր մեջ պարունակում է փաթեթը, և հաշվի առնելով նաև սահմանադրական դատարանի որոշման պահանջները, որ հնարություն ունեցա ներկայացնելու խորհրդարանին, առաջին հերթին նաև համապատասխանեցվում է այս օրենսդրական փաթեթը սահմանադրական դատարանի կողմից ներկայացված խնդիրներին, հակասահմանադրական ճանաչված դրույթների համապատասխանեցումը սահմանադրությանը և նաև իրավական դիրքորոշումներում հայտնված դրույթներին։ Եվ ըստ այդմ 2014 թվականի հուլիսի 1-ից պարտադիր կուտակային վճար չի կատարվելու։ Մեր գործընկերներից նշում էին, որ օրենքում ամեն դեպքում տեղ է գտել պարտադիր կենսաթոշակային ֆոնդ արտահայտությունը, և մենք նաև ներկայացրեցինք մեր գործընկերներին, որ ունենք համապատասխան հոդված հասկացություն, ինչ է նշանակում պարտադիր կենսաթոշակային ֆոնդ, որը նաև ներառեցինք կուտակային կենսաշարժակների մասին օրենքի նախագծում, չնայած դա ներառված էր ներդրումային ֆոնդերի մասին օրենքում, օրենքի նախագծում, դա նշանակում է պետության կողմից պարտադիր մասնակցությամբ կենսաթոշակային ֆոնդ, այսինքն դա այն պետության կողմից պարտադիր կերպով կատարվող հատկացումներով և մասնակցի կողմից կատարվող նպատակային սոցիալական վճարներից ձևավորվող կենսաթոշակային ֆոնդն է, և դա ի տարբերություն նախորդ օրենքով սահմանվածի ձևավորվում է նպատակային սոցիալական վճարից, որի նպատակը հստակ ամրագրված է, և դա ի միջայլոց ևս համահունչ է
ծանրական դատարանի կողմից ներկայացված դիրքորոշմանը եւ այս շրջանակներում ունենալով պարտադիր կենսաթոշակային ֆոնդ հասկացությունը ակնհայտ է դրանց որակական եւ բովանդակային տարբերությունը։ Մյուս կարևորագույն խնդիրը, որ մտահոգում էր նաև մեր քաղաքացիներին, դա պետության եւ մասնակցի կողմից մասնակցության չափականակների հետ կապված խնդիրն էր, որ 500,000 դրամ աշխատավարձից բարձր աշխատավարձի դեպքում պետության մասնակցությունը սահմանափակվում էր 25,000 դրամով, իսկ մասնակցի կողմից մասնակցությունը ավելանում էր համամասնորեն։ Այժմ օրենքով ամրագրվել է ՇԵՄ, նպատակային սոցիալական վճարի հաշվարկման օբյեկտի համար առավելագույն ՇԵՄ, որը կազմում է 500,000 դրամ, եւ պահպանվել է պետության մասնակցությունը հավասարաչափ բոլոր այն քաղաքացիների համար, ովքեր կմասնակցեն համակարգին։ Մյուս կարևոր խնդիրը, որ մենք նախատեսեցինք, ես նշեցի փուլային տարբերակը, 2014 թվականի հուլիսի 1-ից նախատեսվում է պետական հատվացի աշխատողների ընդգրկում այս համակարգ։ Հնչեցին տարբեր տեսակետներ, որ դա ևս դախտրականություն է եւ չի կարող այդպիսի խտրականություն դրսևորվել, բայց կա պարզ բացատրություն, դա ոչ թե խտրականություն է, այլ դա տարբերակված մոտեցում է։ Դրա հիմքերը ես նշեցի նաև, որ ամրագրված են աշխատանքային օրենսգրքում, որ պետությունը որպես գործատու կարող է պետական հատվացի աշխատողների համար, պետական ծառայողների համար սահմանել սոցիալ աշխատանքային համապատասխան երաշխիքների համակարգ, որոնք կարող են տարբերվել ոչ պետական հատվածում աշխատողների համար սահմանված նորմերից։ Եվ այդպիսի բազմաթիվ օրինակներ այսօր մենք մեր օրենսդրության մեջ ունենք եւ դրանք գործում են։ Եվ այս առումով ակնհայտ է, որ տարբերակված մոտեցում տվյալ դեպքում սոցիալ աշխատանքային հարաբերությունների շրջանակներում պետական հատվացի աշխատողների համար պետությունը իրավասու է սահմանել, առավել եւս որ նախատեսված է նաեւ 2014 թվականի հուլիսի 1-ից պետական հատվացի աշխատողների աշխատավարձերի բարձրացում։ Ես առիթ ունեցա նշելու այն տոկոսները միջին աշխատավարձերի միջին չափերի բարձրացումները ըստ ոլորտների, որոնք կան, միջինը 40%-ի չափով, բայց իհարկե տարբեր ոլորտներում տարբեր չափերով, եւ դրա շրջանակներում ընդգրկելով պետական հատվացի աշխատողներին այս համակարգում, նաեւ պետությունը խնդիր էր դրել լուծել մյուս կարևորագույն արցադրումը, որ կար սպառման նվազեցում թույլ չտալու առումով, այսինքն թույլ չտալ, որպեսզի մեր քաղաքացիների մոտ տեղի ունենա տնօրինվող եկամտի նվազեցում։ Մյուս կողմից նաև սահմանվել է, որ աշխատաշուկան նոր մուտք գործող անձինք ևս չեն կարող հրաժարվել նպատակային սոցիալական վճար կատարելուց, բայց այս դեպքում էլ պետությունը մասնակցում է աշխատաշուկան նոր մուտք գործող անձի համար կենսաթոշակային իր ապագա իրավունքի ձևավորմանը, եւ կարծում եմ, որ այս առաջարկության շրջանակներում իսկապես աշխատաշուկան նոր մուտք գործողների համար լրացուցիչ սոցիալ աշխատանքային երաշխիքներ են ձևավորվում տվյալ դեպքում պետության կողմից, այս դեպքում նույնիսկ հաշվիչ առնելով, որ խոսքը գնում է ոչ պետական հատվածում աշխատանքի անցնող անձի մասին։ Նաև բազմիցս նշվում էր այն մասին, որ անձը պիտի ունենա հնարավորություն կամ իրավունք որոշակի ժամանակահատվածում որոշում կայացնել, այլևս չմասնակցելու համակարգին, եթե ինքը բավարար չափով գումար է կուտակել իր հաշվին և դա բավարար է, ասենք, բարձր կենսաթոշակ ստանալու համար։ Այս դրույթը ևս ամրագրվել է օրենքի նախագծի փաթեթում, և հնարավորություն է ընձեռվել քաղաքացիներին, որ 55 տարին լրանալու դեպքում, եթե նրա կենսաթոշակային հաշվում առկա կենսաթոշակային ֆոնդի փայերի ընդհանուր հաշվարկային արժեքը այնքան է, որ բավարարում է ոչ պակասքան հիմնական կենսաթոշակի հնգապատիկի չափով ծմահ կենսաթոշակ ստանալու համար, ապա քաղաքացին կարող է այլևս չմասնակցել համակարգին, այսինքն վճարումներ չկատարել, նաև կարող է ձևակերպել իր կենսաթոշակը կուտակային և ստանալ, և սա նշանակում է, որ այս առումով ևս անձանց կամ արտահայտությունը ամրագրված է օրենքում, բայց ի տարբերություն հնչած մոտեցումների, որ հնարավորություն ընձեռվի մասնակիցներին նաև տարբեր այլ նպատակներով այդ գումարները տնօրինել, այստեղ պիտի հստակ նշենք, որ
Այս համակարգի իմաստը քաղաքացու սոցիալական ապահովության իրավունքի իրացումն է կենսաթոշակային տարիքում։ Կենսաթոշակային ապահովության իրավունքի իրացումն է եւ որևէ երիտասարդ անձ երբևէ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում կամավոր 18 կամ 20 տարեկանում չի սկսում մտածել իր 65 կամ 63 տարեկանում կենսաթոշակային ապահովության մասին։ Եվ այս համակարգերի ներդրումը հենց այն երաշխիքների համակարգն է, որ ի լրումն սերունդների համերաշխության սկզբունքով գործող համակարգի Հայաստանի Հանրապետությունում ներդրվում են նոր բաղադրիչները ուտակային համակարգի, որը պիտի ապահովի մեր աշխատող քաղաքացիների համար նախկինում իրենց ունեցած եկամտին համարժեք կենսաթոշակով կամ փոխհատուցման գործակցով։ Սա եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել, քանի որ շատ դեպքերում ձևախեղվում է կենսաթոշակի ինստիտուտի դերակատարությունը եւ պետության կողմից իրականացվող կենսաթոշակային քաղաքականության կամ կենսաթոշակային համակարգի դերն ու նշանակությունը, եւ նաեւ շատ դեպքերում ներկայացվում է, որ մենք այս համակարգային փոփոխությամբ ընդհանրապես վերացնում ենք սերունդների համերաշխության սկզբունքով գործող համակարգը։ Եթե ցանկություն լինի ընթերցելու օրենքը ամբողջությամբ եւ նայել այդ բոլոր դրույթները, պարզ է, որ սերունդների համերաշխության սկզբունքով գործող համակարգը շարունակելու է գործել եւ դա պետության կողմից երաշխավորված կենսաթոշակի տրամադրումն է քաղաքացիներին, այն քաղաքացիներին, ովքեր օրենքով սահմանված կարգով ձեռք կբերեն կենսաթոշակի իրավունք։ Եվ պետության հիմնական խնդիրը դա այնպիսի կենսաթոշակով ապահովելն է, որ այն բարձր լինի աղքատության գծից։ Պետության, որպես սոցիալական պետության դերակատարումը, դրանում է կայանում, որ կարողանա ապահովել բոլոր իրավունքը ձեռք բերած անձանց համար այնպիսի կենսաթոշակ, որ այն ստացող անձը աղքատ չլինի։ Բայց մյուս կարևորագույն խնդիրը, որ կենսաթոշակ ինստիտուտը ունի, դա աշխատող անձի համար կործրած եկամտին համարժեք փոխհատուցում ապահովելն է։ Գործող համակարգով բոլոր աշխարհքները վերլուծությունները ցույց են տալիս, երբևէ այս համակարգի փոխհատուցման գործակիցը 20%-ից ավել չի լինում, 20-22%-ից ավել չի լինում։ Իսկ դա նշանակում է, որ անձը անցնելով կենսաթոշակի, կորցնելով այլևս աշխատանքային եկամուտները, ստանալու է 5 անգամ պակաս, քան ինքը ստանում էր դրա նախորդ ամսում որպես աշխատող։ Իսկ դա անընդունելի է, եւ հաշվի առնելով, որ նաեւ մենք ստանձնել ենք որոշակի պարտավորություններ, մասնավորապես Եվրոպական սոցիալական խարտիայով, որ առնվազն 40%-ի չափով պիտի ապահովի փոխհատուցման գործակիցը կենսաթոշակի, կարծում ենք, որ այս համակարգի ներդրմամբ մենք երկարաժամկետում կարողանալու ենք լուծել այս խնդիրը։ Եվ այս առումով պիտի ուղղակի հստակ ամրագրենք, որ պետությունը իր ձեռքերը չի լվանում քաղաքացիների կենսաթոշակային ապահովության խնդիրները լուծելուց։ Պետությունը ստեղծում է պայմաններ, որպիսի եւ ոչ աշխատանքային ստաժավակած քաղաքացիները կամ չաշխատած անձինք, բայց ովքեր ձեռք են բերում կենսաթոշակի իրավունք, ստանան բավարար կենսաթոշակ, որը բարձր կլինի աղքատության գծից, եւ ստեղծի պայմաններ, որպիսի աշխատող քաղաքացիները, ովքեր որ աշխատունակ տարիքում աշխատանքային եկամուտներ են ստանում եւ կատարում են հատկացումներ, մասնակից լինեն իրենց վաղվա կենսաթոշակի ձևավորմանը, ի լրումն պետության կողմից հատկացվող կենսաթոշակների, որը կապահովի նշածս փոխհատուցման գործակիցը։ Մի շարք դրույթներ, որոնք ամրագրված են օրենքի նախագծերի փաթեթում, մենք առավել մանրամասն պիտի հնարավորություն ունենանք իսկապես ներկայացնել մեր հանրությանը, մեր քաղաքացիներին, քանի որ այս օրենքների ընդունմամբ խնդիրներին լուծումներ տալու աշխատանքները նոր են մտնում իրենց հաջորդ փուլ, եւ մենք պիտի կարողանանք ապահովել նաեւ այդ բոլոր ընդունված օրենքների իրացումը ենթաօրենսդրական իրավական ակտերով եւ ամենակարևորը տեղեկատվական համակարգերի միջոցով, որոնք պիտի թույլ տան իրականացնել այս նոր համակարգի ներդրումը։ Եվ ուզում եմ նաեւ մեկ անգամ եւս վստահեցնել մեր քաղաքացիներին, որ քաղաքական իշխանությունները այսօր, մեր քաղաքական մեծամասնությունը իսկապես հասկանալով հանդերձ, որ այս ռեֆորմը այսօր
Բավականին նաև անհարմարություններ ու խնդիրներ ու կնճիռներ է առաջացնում, բայց նաև միակ ճանապարհն է, որը թույլ է տալու հետագա կառավարությունների համար, մեր հասարակության համար, մեր քաղաքացիների համար ձևավորել համակարգ, կենսաթոշակային համակարգ, որը կենսունակ կլինի և միջնաժամկետ, և երկարաժամկետ ժամանակահատվածի համար։ Հակառակ պարագայում հասկանալի է, որ մենք ունենք հնարավորություն այսօր պետական բյուջեում հավաքագրված համապատասխան միջոցներից, ռեսուրսներից ավելի շատ սոցիալական ծախսեր կատարել նաև այս պահին և ի ցույց տնել, բայց դրանով հետաձգելով պրոբլեմների լուծումները։ Եվ կարծում եմ, որ մեր առաջիկա անելիքները և նաև մեր գործընկերներին եմ կոչանում ավելի կառուցողական դաշտում աշխատանքները կազմակերպելու, առավել մանրամասն և առավել հանգամանալից պատրաստ ենք ամենատարբեր մասնագիտական քննարկումների, ներկայացումների և մեր հանրությանը մանրամասն և մանրակրկիտ այս ամբողջ նոր օրենսդրական պատետի և նոր համակարգի գործունեության վերաբերյալ տեղեկատվություն տալու համար։ Հսկանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, մանրամասն ամբողջական պարս հանրամատչելի ելույթի համար, կարծեմ մեր հանրության ներկայացուցիչները համար բավական արդեն այն հարցերը, որոնք որ հարցական էին մինչև ձեր ելույթը, հստակեցվեցին, եւս մեկ անգամ շնորհակալ ենք կառավարությանը, համեցեք, նստեք, քանի որ պատգամավորներ ձեր առաջարկություններ չեն ներկայացվել, հարցեր չեն լինի։ Այժմ հարգելի պատգամավորներ, ասնում ենք մտքերի փոխանակության, հերթագրում։